Բարև ձեզ իմ սիրելիներս, բարև ձեզ իմ լավ ժողովուրդ։ Ваша Անահիտը շքան վերադարձել է։ Ուրեմն ձեզ նախորոք ասեմ, որ շատ-շատ շնորհակալ եմ ձեր գեղեցիկ կոմենտների համար, այն փոքրիկ իմ հավատարիմը, ոնց ասեմ, հավատարիմը, ընկերներ դարձած, արդեն բարեկամներ դարձած մարդիկ, ովքեր որ անհամբեր սպասում են Անահիտը երբ է բլոգ դնելու, որ մենք նայենք, կտրվենք եւ այլն եւ այլն, շնորհակալ եմ, շնորհակալ եմ իմ հավատարիմ հետևորդներին, ովքեր որ ի սկզբանե իմ հետ շարունակում են եւ քչերն են, որոնք որ ես գրում եմ, գիտեմ որ շատերը նայում են, բայց չեն գրում, բայց ամենայն դեպս դրանից շատ շնորհակալ եմ ու շատ-շատերը գրում են նաեւ Instagram-ով։ Ժողովուրդ ջան, ես ասեմ ձեզ, որ ես որոշել ասել եմ, որոշել եմ դիրեկտ մտնեմ եւ լայվ անեմ ձեր հետ բոլորիդ հետ, բայց պրոբլեմը նա է, որ ես դեռ մանեմ գալիս, թե ինչպես պետք է գտնենք։ Նախքան ամեն ինչի սկսելը, ես ձեզ ցույց եմ տալիս այս հրաշալի ֆենը, որը որ ես գնեցի այն օրը ակցիոնից, ինքը Էլնա, եւ ձեզ գինը ասելով, ես որ գինը տեսա, ասեցի երևի լավը չի լինի, բայց բավականին լավն է։ Ես ուղղակի արագ ձևով լողացել էի, դեռ կեսը թացա, ուղղակի որոշեցի, որ ես ասենց այսենց ուղղակի չորացրեցի մի քիչ, մնացածը կթողնեմ ինքը իրանով չորանա, հետո ձեզ ցույց կտամ դեմոնստրացիան։ Իսկ սա երեխեք ջան, դժ գոչեն, որովհետև ինքը ասես չի անում, սա լրիվ խափելություն է, ինքը ուղղակի ոնց որ մազերը հուսում ես ու բաց ես, է թողնում տենց շերջեր, դա ինձ պետք չի, որովհետև ես չեմ սիրում, արդեն կանգուրումած չեմ սիրում, սա պլյուս, ոբշեմ, սա գնում է հետ։ Շատ-շատերդ ինձ խնդրել էիք, որ ես ձեզ ցույց տամ իմ դեմքի խնամքի, ես ինչ եմ խնում, ինչ կրեմներ եմ օգտագործում, գիշերվա, ցերեկվա, առօրյա, էլի։ Դուք Անահիտին հավատում եք, ինձ թվում է շատ-շատերդ, որովհետև ես ոչ մի կեղծիկներ չեմ ցույց տալիս, եւ անգամ եթե նկատած կլինեք, ես վերնագիրներն էլ կեղծ չեմ գրում, գրում եմ այն, ինչ կա իմ կոնտենտի մեջ, եւ միգուցե դա է պրոբլեմը, որ իմ դիտումները բավականին քչացել են։ Ես այսօր YouTube-ից մեսաժ տացա, որ գրում ա, որ դուք ձեր դիտխները, ձեր բաները փոխեք, որպեսզի զգացումը իջեցում։ Աբսոլյուտ չեմ անի դա։ Ես գիտեք բոլորդ, որ ունեմ բավականին շատ լավ աշխատանք, ես արդեն 60 տարեկան եմ եւ ես 60 տարեկանում մարդկանց չեմ խափի։ Գրեմ ես մեռա ու սաղացա, կամ գրեմ տեսեք ինչ կա իմ խոսքը, ինչ չէ, մի հատ ապուշ բան էլի, որ ընդհանրապես չի համապատասխանում քո բլոգին։ Գրում ես բլոգի մեջ, որ ես այսօր ցույց եմ տալիս իմ դեմքի խնամքի այդ բաները, այդ կրեմները, կամ էլ թե չէ հարց պատասխան, կամ մայրիկս խոսում է, խնդրում եմ նայեք եւ այլն։ Գիտեք ինչ, ժողովուրդ ջան, ես ոչ մեկին կրիտիկե չեմ անում, բայց ես ունեմ մի սկզբունք։ Իմ սկզբունքս գիտեք որն է՝ լինել ազնիվ եւ չընկնել քանակի հետևից, ուղղակի վերցնել որակը։ Եվ ես ուրախ եմ, որ իմ թիմը որակով է։ Շատ-շատերը ինձ Instagram-ով է գրում են, Անահիտ ջան, ես ինչա կատարվում, հիմա էլ քով բաները հետևորդները չատանում են, դիտումներ տակ չան, ոչինչ։ Միգուցե չեն, իրաց չի հետաքրքրում խոհանոց, միգուցե իր, բայց ես գիտեմ, որ օրակ մարդ կա խոհանոցը գցում է, 100 հազարավոր մարդիկ են նայում։ Միգուցե իրենք իմ խոհանոցը չեն հավանում, որովհետև իմ խոհանոցը դա տրադիցիոնի հայկական խոհանոց չի, իմ խոհանոցը իհարկե մամային է, այո, բայց իմը ես ցույց եմ տալիս ձեզ նորություններ, հասարակ աղցան, կանաչ, սալատ, որ դուք մոտավորապես իդեա ունենաք, որ դրա մեջ կարելի է սախարներ, լախարներ, լախարներ։ Հիմա ինչ եմ ես եկել այսօր, իմ ես եկա այսօր մի քիչ մակիաժ արեցի, շատ քիչ, իմ մակիաժը, իմ հիմնական մակիաժը սա է, ժողովուրդ ջան, Yves Saint Laurent-ի B30 տանալնի կրեմը, որը որ բավականին լավ գույն է եւ բոլորի մաշկին շատ սազում։ Մանավանդ մեր հայերը, ես սևամորջ, սև չեմ, թուխ չեմ, ծորենի գույնը չէ, երկուսի արանքն է։ Դրա համար ես օգտագործում եմ B30-ը, բայց կա մի հատ լավ կրեմ, նախքան խոսալս ես պետք է փորձեմ, գնացի որ գնեմ, քրոջս աղջիկը գնել է շատ գոհեր եւ շատ-շատ են խոսում, դա կթողնենք հետո, BB կրեմա ինքը, դա ուղակի ասում են հրաշք է, պետք է օգտագործեմ, որ ձեզ ասեմ։
Հարցը գալիս է ստեղ։ Անահիտ, դու ինչ կրեմ ես օգտագործում քո մաշկիդ համար։ Այսինքն դու ինչ ես օգտագործում որպես ստանալ պիտացիլնի կրեմ։ Սալյուտ։ Սավա։ Սավա ինտուա զվետ։ Qu'est-ce que tu fais? Je suis en train de labourer. Labourer? Oui. Ou en face? Oui. C'est toi qui laboures? Oui, c'est moi qui laboure. Ah, d'accord. Et par contre, là où il y a mon arbre, tu sais l'arbre que j'adore, il avait mis les maïs en fait. Il a tout ramassé, je peux aller marcher là pour voir mon arbre. Tu sais mon arbre là, quand tu vas tout droit là, oui. Il y a un arbre là-bas, oui. Ça s'appelle. C'est maintenant on le voit. Parce qu'il y avait des maïs. Il a pas ramassé. Il a pas ramassé. Ça arrive au chemin car on gagne pour l'hôtel de Cucuruza. Si tu veux voir la mauvaise, t'as qu'à venir. Ah, je vais venir, ouais. En Boussine, labourer, ça veut dire tu tournes la terre. Հողշուրա տալիս պատրաստում է ձմռան հիմա են անում որ գարնան համար ուշեղ հասկացող են բանից այդ ինչ ասում է եթե ուզում ես նկարես արի նկարի ուրեմն ժողովուրդ ջան անցնենք ասեմ ձեզ ես պիտացիլնի կրեմ ուրեմն իմ ամբողջ մակիաժը թե ես ինչպես եմ խնամում իմ մաշկը ասեմ ձեզ երեկոյան դուշ ընդունելուց հետո կամ առաջ սկզբից օգտագործում եմ կոդալի մուսը, կոչվում է մուսը նետուայանդ, ֆլոր դե վինյա, ռեզեն, սոժը պյուրիֆիանտը, տուտը պո վիզաժը, ուրեմն ասեմ ձեզ, սա արված է խաղողի կորիզով, սոյա են մի քիչ լցրել մեջը, և բոլոր մաշկի համար, չոր, յուղոտ, և այլ. Ես մուսը լսում եմ, աչկերը բաց, լրիվ ձեր աչկերը բաց կարող եք օգտագործել աբսոլյուտ վտանգավոր չէ։ Այս կոդալին արտակարգ լավ բնական բան է, մուսը։ Իմ կրեմը միակ և միակը սա է, ավնի ակվա ժելը, ես բնավորությամբ մի քիչ, եթե մի հատ կրեմ կսեմ չէ, մնամ կվատանամ, սա երեխեք, ոնց որ լպրծին ինչ-որ մի բան ասեց, որ կսում ես ամբողջ մաշկը մի անգամից ծիծաղում է ու ինչ են ասում, կարմրում ասենց երեստերետ, են անգամ ես մեկին նայեցի, գնացել էր, որ սա գներ, ես գիտեմ, որ նայել է, իմ վլոգը և ես շատ ուրախ եմ դրա համար։ Այս ակվան գնեք, նրանք ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նրանք ովքեր ապրում են Եվրոպայում և այլն, Հայաստանում եք երեխեք ավնի հիդրատան ժելը, ուրիշ չառնեք, տակը գրածը այս հենց, ակվա գել, ակվան իսպաներին, եթե չեմ սխալում, ջուրնա։ Այդ մի բանը հիշում եմ էլի, ես շատ է հետաքրքրում եք աստիկանը այդ գնացիր, չցույց տվեցիր, իմ մաշկս անցյալ տարի, թե նախանցյալ տարի ամբողջ ես ոտքերիս վրա, այսես պլակներ եղավ կարմիր կանին, գնացի դերմատոլոգի մոտ, էլ կորտիզոն, էլ ինչ կսում էի չեր անսում, մեկ էլ մի շապատ հետո կորտիզոնում, հետո նորից սկսում է դուրս գալ, և ես հետո նկատեցի, որ դա կամ սապոնիցա, կամ խոտերի մեջից ինչ-որ մի բան անում, կալոշա գնեցի այդ ռեզինից, էլի ինչ-որ տեղ օգնեց, բայց էլի չօգնեց, և ես որոշեցի փոխել իմ օճարը, քանի որ երբ որ դուշի տակ ես անտատ փորձեր էի կատարում, ասում էի լավ, մենակ այդ ոտքերի ներսի այդ մասը ինչի պիտի լինի, ուրեմն որ դուշը ընդունում էի, լողանում էի սապոն ասենք օճարը, օճարներին գնում էի 0% անոց առանց սապոն և այլ բիալագիչսկի ֆլան ֆստան, գալիս է այդ սապոն ասենց որ լողանում ես, իջնում է այս մասը, այսենց մասով ու հենց այդ մասերն է կարմիր այսենց պլակներ։ Վերջը, ժողովուրդ ջան, ինչ գլուխներ ցավացնեմ, ես գնացի սրանից մամայի համար գնեցի, որտեղ մամայի մաշկը դեմ մարդը գնալով մեծանալով, ինքը նայեք տեսեք երեխեք ջան, սա յուղ է, գզեմոս, այս սա գրված է հատուկ նրանց մաշկը ինքը հանգստացնում է, լվանում է, մաքրում է և նաև պրոտեժե է անում, այսինքն պահպանում է որոշ բաներից, էլի։ Ասեցի մի հատ էլ իմ համար գնեմ, մի գուցե սրանից է, և ես երեխեք ինչ օգտագործել եմ,
կամաց-կամաց հետ մտավ եւ դրա հետ մեկտեղ գնեցի նաեւ ավենի ապրիմ ընկերուհին, ավենի այս խտացած կրեմը, կոնսանտրե ապեզան, ինքը որ խորա գալի լինում է մեծ տարիքով մարդիկ, եթե ասեմ ձեզ, երբեմն տեղեր կան որ գրգռվում է կամ էղիտե է լինում, ինչ ասեմ ձեզ, որ կարմրում է բան, կորտիզոնի տեղը սկսեք սրանից, իսկ ընդհանրապես ամեն օր օգտագործում եք ոչ խտացածը, ավենի խտացածը եւ ոչ խտացածը, ժողովուրդ ջան։ Այսօրվա բլոգն եղավ բաներով, այդ պրոդյուները եւ իմ մյուս պրոդյուին էս Clarency թևերի տակի դեզադորնա, որի մեջ ալկոհոլ չկա, հոտ չկա եւ արտակարգ քրտինքը չի թողնում, որ քրտնեք, նրանք ովքեր քրտնող են, խորհուրդ կտամ գնել։ Սա սիրելիներս, արտակարգ հրաշալի բան է, իրագինը, եթե չեմ սխալվում, 30 քանի եվրո է, բայց որ անդադ այդ զեղչեր են գալիս Մարիոնոյի, Սեֆորայի, Դիվալի եւ այլ, այդ ժամանակ ես գնում եմ, միանգամից երկու հատ գնում եմ, մեծ զեղչեր չէ, բայց 20-30% էլի մեծ բան է, եւ ինչպես ասեցի ձեզ, իմ Yves Saint Laurent-ի 30 համարի տանալնի կրեմն է, սա է իմ ամբողջ երեխեք ջան, իմ ամբողջ մակիաժի բանը, այդը սուելետ դեմքի, դեմքինը, սա երեկոյան սրանով լվանում եմ, սա երբ որ մաշկս չորանում այն ժամանակ, որտեղ ես բավականին մոռացող մարդ եմ, այսօր օրինակ լողացա եւ զգացի մաշկս մի քիչ չորացել, սկզբի սկսեցի սա, մի քիչ սա ասես սկսում եմ, նոր վրայից սա եմ սկսում, մտանալնի շատ քիչ, վերջ։ Հիմա ինչ եմ ձեզ ուզում ասեմ, սիրելիներս, ուզում եմ ձեզ ասել, երբ որ դուք երեկոյան քսում եք ձեր Ես բանով լվանում եմ, ինքը արդեն փափուկ է, ոչ կրեմ եմ քսում, ոչ է, առավոտյան այդ մաշկի յուղը օգնում է ձեզ, այդքան կրեմներ, որ գրված ավրեն, այս կրեմը ջրի համար է, սա գիշեր, սա ցերեկ, անտիսեղն, մանտիսեղն, երեխեք, ոչ չեմ ուզում անտիրեկլամանեմ, արեք այն ինչ ձեզ ձեռա տալիս, բայց ես ձեզ մենակ մի բան կարող եմ ասել, երբ որ բնական ձևով դուք ունեք գենետիկան իր գործն անում է, եթե գենետիկապես դուք տեսնում եք ձեր տատիկները, մայրիկների դեմքերը մի ձգված են եւ այլն, ջահել երեխաներ եք, այդքան շատ մի օգտագործեք այդ կրեմները, գիշերվա ցերեկվա այդ այն անտերի բաներից եք քսում աչքերի տակ, այստեղներից այդ, ու նայում եմ ոչ մեկ կնճիր չունեն, ինչ եք դուք այդ դուք ինչ գիտեք դրա մեջ, ինչեր կան, թեկուզ բիոլոգիչսկիա, թեկուզ ինչա, օգտագործեք սովորական, ձեր թողեք ձեր մաշկը բանանի, այդ շնչի, ասել Ջեմիկին շնչի։ Սրանով ժողովուրդ ջան, հիմա անցնեմ, սա ամբողջը ավարտված է, անգամ մազերից յուղ ունեմ, 100 տարի եմ գնել, սա պիտի թափվի արդեն, բանից Վարշավայից, Վարշավայի մոտից մի քիչ sense յուղ էի քսում, որ մաշկը մազերս լավ լինի, բայց քանի որ հիմա ես օգտագործում եմ մի մազի ներկ, որը որ ունի բան ամոնիակ չունի, արդեն նորմալ է, մի վարկյան։ Հիմա ես ժողովուրդ ջան, ես անցնեմ իմ գործին, եւ հա մոռացա ասեմ, իմ ունքերի համար, ես ունքերը սարքեցի Երևանում եւ մի քանի ամիսներ հետո թափեց, դե բնական է, այդ փոշեդրում գնել եմ ես Dior-ի այս մատիտը ունքերի համար, վատը չի, որ ասեմ տենց վատը չի, բայց ամեն դեպքում մի թեթևակի, այսինքն ուղակի իր այդ աղջկա այդ փոշեդրման տեղը մի քիչ այսպես լցնում է, սկի կարիք է չկա, եւ շատ սիրում եմ շրթներ, ժողովուրդ ջան, տարբեր գույների շրթներ ունեմ, մի հատ շրթներ եմ գնել, ինքը բան ա, ինչ են ասում, հիշում եք իրան հետ գնացինք Payback-ից, բան ա անում շրթուկները, ցենց ոչ թե ուրաստում, այլ ոնց որ ցենց մանթը լինի, բլեսկա, բայց ցենց միատայա։ Հիմա ես անջատ եմ, մի հատ էս մազերի մոմենտը ձեզ ցույց տամ, տեսնենք հլը, ես արեցի մի թեթևակի, շատ սիրուն եղավ, հիմա ես կանջատ եմ, որպեսզի ձայնը ձեզ չխանգարի։
Ուրեմն նայեք, նրանք ովքեր շատ մաս չունեն, վոլյում չունեն, սա ուղակի հրաշք է, բայց քանի որ ես օրինակ նայեք, տեսեք ինչ եմ անում, ես չորացնում եմ, Դարա Անջելա Դևիսը, շատ լավ բանա, գնացեք արեք, 12 եվրոյով դուք չեք աղքատանա, բայց ես կհեշտացնեք ձեր գործը։ Դե ինչ սիրելիներս, ես հիմա գնամ անցնեմ գործի, ուզում եմ այսօր անկողինս փոխեմ եւ մի քանի հատ գործ ունեմ անելու տան հետ կապված։ Հիմա գիտեք ինչ կանեմ, որպեսզի, քանի որ ես այսօր երեկոյան աշխատում եմ, ես մի հատ մազերս կհավաքեմ, այ այսպես, որպեսզի ինքը իրանով չորանա։ Ահա, լաքս եւ կանցնեմ գործի, կարեւորը որ չոլկաս շատ լավ։ Բայց ես մնացա բուրս եկա։ Երեխեք, իմ այս չոլկան ես չեմ կտրել, սա արդեն երևի 100 տարիա դեռ չի երկարում, չգիտեմ թե ինչ է կատարվում, երևի բան անեմ, այն ինչա, ոյ, կաստորովի, կոմֆորովի մասլա կսեմ, կաստորկա կսեմ երևի, գիտեք այս չոլկայիս վրա, որ լավ երկարի։ Դե ինչ սիրելիներս, դուք տեսակ իմ ամբողջ իմս բաները, պրոդյուիները, թե ես ինչ եմ օգտագործում, աբսոլյուտ ոչինչ, թողնում եմ մաշկս ինքն իրանով հանգստանա։ Իմ ամուսին ինձ ասում է արի նկարի, բայց ես խամում, խայտարա գլխարկ կդնեմ դելա, որտեղ մազերս ցածա, իսկ որ մազերս գլուխս ցավում է, հետո էլ արդեն դեմը խաղ չկա։ Գնացինք, գնամ տեսնեմ սկսելա տրակտորով աշխատանքը, գնամ նկարեմ, գնացինք միասին։ Մանուշ աղջիկ, ոնց էս ցավը տանեմ։ Մամ ջան, բանը այդ հացի չորացնող ապարատն ու դեկրծ։ Ոյ անահիտ ընկող, ոյ անահիտ։ Ես քեզ 100 անգամ ասի անել, կտաս վարտություն կանես, առարկաներից ոչ մի բան տեղաշարժ։ Բայց եթե անահիտի առարկան ջարդվել էր։ Քանի երրորդ անգամ ես առնում իմ այդ ապարատի փոխարեն։ Քանի հա։ Էս քոնը քանի տարի արդեն, մամ։ Քանի տարի ասեմ, անահիտ ջան։ Ասեմ երևի 10 տարի կլինի։ Լուրջ ես ասում։ Հա բա։ Հա բա։ Բայց ո՞նց է քոնը դիմանում, իմը չի դիմանում։ Դու գտի նորմալ մարդ ես, դու արի նորմալ ես, ոչ ինչ անում, ոչ ես կան։ Դե սա տեխնիկական որ դու ջարդ ու փչոր առաջ ես։ Ժողովուրդի անուշադրություն մի դարձեք սատիկ տատիկին, մամ ջան, ովշեմ այսօր մենք իրար հետ ենք, ես ծրա, կհանդի։ Ջան, գնանք ինտեր մախշի ցավը տան։ Հա, անպայման։ Հետո ջանս որ դու ես, շատ բաներ կա, նյութեր կա, բաներ կա, որ ոման լվանալու բաննա։ Քիչացնես մի հատ սոդա գնեմ, սոդա չունեմ, մամ։ Սոդա պտարեմ։ Հա, հա։ Ժողովուրդ ջան, քանի որ լողացել եմ, լավ տակտակ հագնվեցի գլխարկս դրեցի, չնայած այդքան ցուրտ չի, բայց ահա որ քամի է, եւ գնացինք սիրելիներս, գնացինք Սերոժ ձյաձային նկարահանելու։ Դուրս եկանք ժողովուրդ ջան, վաղուց չէի գնացել քայլելու, ու էս ի՞նչ քամի է, մանավանդ էս մեր տարածքը հայտարակություն է։ Ուրեմն ամեն նոյեմբեր ամսին այս դիմացի հողը իմ ամուսնու հողն է, էլի սուր է տալիս հողը, բայց ինչ ածանում չգիտեմ, կհարցնեմ այսօր, գնամ մի հատ Սերգեյ Սերգեյևիչին նկարահանեմ, հետո գամ ճաշան սարքեմ արագի իմ ամուսնուս համար, իսկ թող այսօր երևի թե ես պատրաստեմ պիցա, պիցայի խմոր, ու չգիտեմ, կտեսնեմ թող պիցա չանեմ, հեսա շուրտամ դե ցույցամ ձեզ Սերգեյ Սերգեյևիչին։ Մենք ես ձեզ ասել եմ, չէ՞, որ մենք ես որոշել եմ, որ ես հողի վրա սարքեմ։
շատ մեծ էր, ասեցինք չէ լավ, որ քիչ կտրենք հողը, հետ դիմացինք սարքեցինք։ Ալերգիա տա նորից, ուրեմն 100% խոսքով, որովհետև կարոշները չեմ հագել մի վարկյան, բայց ինչ եմ առաջ գնում, եթե կարող եմ իմաժը առաջ տալ, նայեք տեսեք ինչ լավ է հողը, շուրջ տվե, կարիճ տվի հողը շատ։ Մեր մոտ են, կան չէ տեղեր Սիբիրում, կարծեմ կարմիր է հողը, հողը որ հա հողը չէ ասում տեղը, գյուղատնտեսությունից հեռու եմ, գյուղատնտեսությունից ներող եղեք էլի, հետ եկավ, հեսա այդ սարկը տեսնում եք, ուրա, որ գործեցի ամուսնուս, հեսա այդ սարկով շուրջ տալիս, դե լավ եկեք գնանք առաջ գնանք, առաջ եմ գնում ժողովուրդ, ձեր խաթեր համար, շատերին կհետաքրքրի, ինչպես են բնակվում գյուղի ժողովուրդը, առավոտյան ժամը 6-ին բոլորն արթնանում են, անցնում են չնայած իմ ամուսինը փոսակեր, բայց սա իմ հողն է, ինքը մինչև վերջ է, պիտի ինքը հետևի է սիրում, հա՞, բնության մեջ, ոնց կարող են իրենք չար մարդիկ ունենք, համար հարում եք մաքրում, մաքրը մաքրում, եմ կե ամենք են կան լավ եվատը, բայց հիմնականը շատ մաքրում մարդիկ է։ Հատել համար, ես շատ շատ շատերի խնդրանքով խոհանոց եմ ցույց տալիս եւ այլն եւ այլն, բայց ես գիտեմ, որ շատերը սիրում եք տեսնել Անահիտի վլոգներն այսպիսին, ինչպիսին Անահիտը կա, դրա համար ես օր կա, որ հա խոհանոցում եմ, դուրս եմ մռայլա, ես եմ պատրաստում, այն եմ պատրաստում, բայց արի ու տես, որ հիմա Անահիտը մտնում է տուն եւ ինչ է անելու, անկողինը պետք է փոխի, իր անկողինը սենյակը միատ, այն դիեգոին դնեմ թողնեմ լավ տակերով մաքրի, և հետո արդեն այն սենյակները ամեն չէ մաքրում, մենակ իմ սենյակն եմ, այլ այսօր պետք է դասավորեմ, խոհանոցը, ամեն ինչն է մաքուր, ուղղակի պիտի միատ ընդհանուր, ուզում միատ, վայ, հատակ լվամ, գնա միատ զանգեմ այդ սոցիալիստ, որ ինձ երաշխիք,
Mi-at pochem angorines. Garderobes normala, bazarcakapes problem chka. Dasavurman hamar, esor unem mi kich vatsk, vorovhetev me varkel chka. Nu. Unem vatsk yev unem bane dam incha hartuk. Բայց հարտուկը չեմ անել այսօր, քանի որ ես ավագին զարված եմ դրսի գործերով։ Դե հիմա ես փոխեմ այս ամեն ինչը եւ հետո արդեն վերջնական տեսքը ձեզ ցույց կտամ։ Երկուսով պիտի անեն, ասեմ ձեզ իմացեք էլի։ Այսինքն շատերը մեկը հարցրել է ինձ, Անայի ջան, ձեր բարձերը որտեղից գնեն բարձ, բարձերը այս բոմբուլի բարձերը կգնեք լավ որակը Իկեայից, վրայի չխոլներն էլ կգնեք Իկեայից, սրանք սենց չխոլները հանում, լվանում եք, ուղղակի կարիք չկա լվանալու, որտեղ ես մի շաբաթ առաջ եմ փոխել անկողինը։ Մի շաբաթ տասօր երևի։ Սա ես փոխում եմ, լվանում եմ, մյուս անգամ արդեն ամբողջությամբ եմ լվանում, նաև մատրասի վրայի այդ շորն էլ ժողովուրդյան Իկեայից եմ գնում, որպեսզի մատրասը կոտրվա, փոթեժը մատրա, շատ լավ բանա, գնեք, մատրասը չի կեղտոտվում, ձեր մատրասները չեն կեղտոտվում, իհարկե եթե դուք դոշակ եք օգտագործում, ուրիշ բան, բայց եթե դոշակ չունեք, այդ փոթեժը մատրան օգտագործեք։ Ահա եւ իմ սենյակը մաքրվեց, սա իմ սիրելի Գոհարի նվերը, իմ հետևորդուհու արտակարգ գեղեցկություն, ինձ ասեցի շատ լավնա ինքը նվերեց ու հետո սա բացում դառնում այսպես կոլյե, շատ օրիգինալ միտքա, ուղղակի շնորհակալ եմ Գոհար ջան, քեզ առողջություն ամենակարևորը եւ բոլոր իմ հետևորդներին ու մեզ հանդիպեցին, լավ նվերներ տվեցին բոլորը, ուրեմն բարևներս Արուտից օգտվեմ, քանի որ ձեզ եմ տեսել ես, բարևում եմ Մարինե ջան, Հասմիկ Գայանե, Թամար ջան, նորից սկսեմ, Մարինե ջան, Հասմիկ ջան, Հասմիկի աղջիկ ջան, Գոհար ջան, Թամար ջան, Մարիամ ջան,
Elune ink, handi pe jocuri. Deci, tu mai ești ca neink. Este sol, n-ai mai e video, e micici nostalgia e mecinga. Este sol, po cricket, masă că trebuie să o dăm, vor psi asem, vor de șat, sigur, e de artren, carotele, vest. E iar că volor, volor, in love, hete voșnerim. Живузем, я вас очень люблю. Шат-шат, лав мартик եք դուք, ինձ շրջապատվածը որակյալ մարդիկ. Ես էլի եմ ձեզ ասում երբեմն, նայում եմ ասում ես ինչ կատարվում, նյուժերի, նյուժերի, ու հետո ասում նո անայի, քեզ դիտում են նրանք, ով քեզ սիրում են, ինձ պետք չի դիտեն ու սենց ասեն, «Էս ինչա, էս ովա», որովհետև դա երկար չի տևում, իմը իսկական, իսկական սրտանց բարեկամներ եմ, բարի կամեցողներ, ահա եւ իմ անկողինը պատրաստ է, փոշիները մաքրեցի, ես հիմա գիտեք ինչ եմ անում, ժողովուրդ ջան, պատուանը բաց եմ թողնելու, որովհետեւ սենց ավելի հարմար է, թողոթափոխվի սենյակը, հիմա ես գնամ, տեսնեմ կամ Դիեգոին կբերեմ կդնեմ, կամ մի հատ ուղակի փիլասոս կանեմ արագ ձևով, կամ կբերեմ ուղակի փոշիները այն բանով կմաքրեմ, մաքուր է, ուղակի ուզում եմ մահճակալի տակի փոշիները մաքրեմ. Տեսնում եք ժողովուրդ ջան, ես ձեզ չեմ թաքցնում, ես ամեն ինչ ունեմ, ռոբոտ, սրանից եմ գնել, ուրեմն սա ամեն տեղ կա, Leclerc եւ այլ, բայց նաեւ կա այս արտակարգ ֆիրման, իր այս պոլիփայտով, կա բանում, Axion-ում, կարող եք գնել Axion-ում, Axion-ից, երևի կհավատաք այդքան պիլասոս եք անում եւ այլ, սրան նման փոշին հանող, վրան էլ լիմոնի հոտ է գալի, այնպես անուշ հոտ է գալի, սա նաև խոնավեցնող է, այսինքն լվանալ, բայց չեմ կարծում, հիմա ես սրանով մաքրում եմ ու լրիվ այդ ամեն ինչը արագ ձևով կարիք չունեմ պիլասոսի սիրելիներս. Սա այսպես գնացինք, ինձ պետք է մի հատ մազը հարդարման տեղնել սրանով մաքրել, որտեղ ինքը մազերն էս լավ է, դե ամեն դեպքում թափվում է մազերը, վալա իմ սենյակը ավարտված է, թողնել տուլա, օդափոխվի, մաքրվեց ամեն ինչը, մնացել է հիատ, այս փոշիները չեն, այս փոշի չկա, ունեն առավոտյան մաքրվում է, դե լավ, գնացինք մյուս սենյակ. Ժողովուրդ ջան, մամայի բորշը, եկա տեսա հոտակ ընդգերտիր, ես էլ այսօր գիտեք, տեսակ, որ մոտիվացիա, գորդոր, ասի Սաթիկ ջան, ջան, այս ինչ եք պատրաստել, ասես բորշ, պոչով բորշ, ժողովուրդ, մամ ջան, բայց մի քիչ քեչոտ ա ոնց որ, քիչ ա, մի քիչ, մեր համար, Սերժնեք ասեց ինչ են գտելու, ասի բորշ, ասեց մենակ բորշ, ասեցի ասի բորշի մեջ ամեն ինչ կա, կարտոշ կա, կաղամբ, ժողովուրդ ջան, հոտը ուղակի եթե անցներ դեպի ձեր հեռախոսի մեջ, այ թե Գյումրվալ, այն որ մեկը գել էր, ինչ լեննական, լեննական, ես իմ դեմ որ գել էի մեր լեննականը, մեկը տես անծանոթ էր էլի, իմ հետևորդներից չէ, լեննական ասի մի գուցե քո համար Գյումրի է, իմ համար կմնա լեննական, ժողովուրդ ջան, մեր լեննական, չափանիշ չի, հա ինչ, այն վաղ լեննական ա եղել, իմա Գյումրի, Ալեքսանդրապոլա ա եղել, մարդիկ միջև Գյումրի լինել, միջև լեննական լինել, Ալեքսանդրապոլ էր, հետո, հետո ամեն առաջ Կումայլի ա եղել, հա Կումայլի, հետո լեզուն բառերը փոխելով դառել ա Գյումրի, Գյումրիից հետո էլ ես պատմել եմ արդեն, պատմել ես, հա, որ Իսրայել ուրին գնում ա Լենինգրադ, գնում ա այնտեղ ցարի մոտ, Ալեքսանդր թագավոր ցարի մոտ, եւ ինքը շատ մեծ օգնություններ անում, լեննականը հիմի որ կան այդ ամբողջ այդ մայթեր, այդ ցալահատակները որ կան, դրանք Ալեքսանդր ցարի պատրաստած մայթերն են, դրանք բոլորը, դրա համար փողոց միջև հիմա կոչվում ա ունենք փողոց լեննական, Ալեքսանդր Ալեքսանդրովսկի, յա, հա, այն հրապարակով եկեղեցիով, ես քոնի վերա հարցան մատեպի վերև, դիպի տայարան Ալեքսանդրովսկի փողոց, յա, յա, մամ ջան տակացիր մեր մարելից, ես հիմա ինձ կվերցնեմ, վերցրա ու էլի տանեմ, մամ, ջոգ մեկ ժողովուրդ, այ թե ինչ, իր եմ ասել, դե լավ գնամ ձեզ սեղանը դնեմ, ինչ ես կարում մամ, Անայ ջան, այս սրտիճը բամբակի տանի է։ Երեխի գտայի մամայի սիրուն է էսի։ Կապիտեն տողտույից, որ էլ նվերը էլ շտացել է անայ։ Հա, հա։ Ասի սրտիշներ նա, երբ էլ տարի ոտաղորդն է, բայց հիմա ավելի լավ է, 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 ավելի լավ
Ժողովուրդ ջան, այս մեքենան իմ ամուսնուս Խավորի, այսինքն Խավորի է, բանի է, Խավորի էլի։ Հա, իմ ամուսնուս Մորքուրն է, հա, Մորքուրի մեքենան է, հալա Մորքուրի մեքենան է։ Զինգեր, հա, մամ։ Զինգեր, հա։ Զինգերը գազա մեքենան։ Մամ, ես փեդը ի՞նչ փեդա։ Սուրական փեդա է։ Բա Սերժն ասում է, բանա, Պնդուկենի, Պոպոկենի է, մամ։ Հանարավոր։ Նոյի է, հա։ Երեխեք ջան, ես եմ ձեր սատիկ տատիկը, տեսնում եք, բազմակողմանի զարգացած։ Պարապչի մնում, դու եկել ես հոգնած կուրսից անելուց, ինչ ես եկեք կարում ենք անել։ Կտրել եմ, կտրել եմ, կտրել եմ, կտրել եմ, այս գեղեցիկ տեսարանով ուզում եմ ավարտել մեր վլոգը, ցանկանալ ձեզ բարի դիտում, ցանկանալ ձեզ ամենակարևոր առողջություն, համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, պակա-պակա!